Ախ, այսպես էլ գիժ ամիս մարդու հանգիստ չի տալիս։ Այսօր ուրախ օր կանի, վաղը անձրև ու քամի։ Այ ժողովուրդ ջան, հա, գիտենք, որ մարդը գիժ ամիս է, բայց ես կարգի հենա, օթերևութաբանները ասում են, որ վերջին 40 տարում նման մարդ չենք տեսել։ Չնայած օթերևութաբաններն էլ չասեն, այս վիճակը դրա ապացույցն է։ Ստեփանավանի թունելից տաշիր տանող հատվածում ենք։ Վանաձոր Ստեփանավան ճանապարհին ենք։ Պատկերացնում եք, ամբողջովին մերկասարուցով պատված է մոտ 20 կիլոմետրանոց հատված, որտեղ 300-ից ավելի մեքենա չեն կարողանում շարժվել։ Ու գիտեք ինչու։ Հեսա, խնդրեմ։ Էսի պետք է բան գա քաշի, չէ՞։ Գրեթե քաշումա, հիմա քաշումա, այդպես չի կարող։ Այո, էս հսկա երկաթի նժույգը ժողովրդի ասած մկրատ արել։ Ու այդ ցուրտ սառնամանիքին մարդիկ տակուկ մեքենաները թողած եկել են Բեռնատարը դարձի բերեն, որպեսի չմաքրած անտանելի ճանապարով մի կերպ կարողանան շարունակել իրենց ճանապարը։ Պատկերացնում եք, միայն ես այստեղ մոտ 3 ժամ եղա, բայց մնացած մարդիկ ինչ ասեն։ Ուրեմն, քանի որ խոստացել էինք, հիմա կտանք այն ճանշինի ղեկավարի անունը, ում իրավասության ներքո է այս ճանապարհի մաքրումը։ Եվ ուրեմն, ճանապարհի մաքրման ու մշակման աշխատանքը պետք է տաներ ՍՏԱԿ ՍՊ-ն, որի տնօրենը Սմբատ Ջիլավյանն է։ Տեսնես հիմա նայումա, եթե այո, խղճի խայտ զգումա, դժվար թե, որովհետև ինչպես ասում էին զայրացած քաղաքացիները, այս ճանապարհը 4-5 օր նույն վիճակում էր։ Ասում էին, երբ այդ մասին ազանգում ենք, մի հատ էլ մեր վրա մունաթ էին գալիս, թե բա ձեզ ով է ասել, որ այդ ճանապարհով երթևեկեք, պարոն Ջիլավյան, որ ընտանիքիդ հետ մի քանի ժամ այս պայմաններում մնացած լիներ, հաստատ իրար կգայիր։ Հայտի ֆիլմի հերոս Նաջարյանի նման կասեր, մի գերան էլ ստեղ գցեք, բայց դե աչքիս տակուկ տեղը նստած պետական միջոցներն ես քամուն տալիս, փոխարենը մարդկանց մասին մտածես։ Հետ, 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 ժողովուրդ, հետ։ Ինգոր է կայնած է, կապեր, ինգոր, տասուկից կայնած է։ Սպասում են տենան այն ֆուրը կարան քաշեն։ Մկրատա արե։ Իսկ սա արդեն 5 օր անց է, գրեթե նույն հատվածը, բայց այս անգամ իրավասունները հույսը չեն դրել Ջիլավյանի ու նրա նմանների վրա։ Լոռու մարզպետի գլխավորությամբ տեղական չինովնիկների մի հոց բազմություն էր հասել ու տպավորություն էր, որ այստեղ է գտնվում խորհրդային տարիներին սիրված Թեմուրը եւ իր ջոկատը։ Իսկ ինչի էին ժամանել, որպեսի հասկանային, թե ինչպես պետք է պայքարել Բազում գյուղի տարածքում, ավելի ստույգ Ստեփանավանի թունելի գլխավոր ճանապարհը պաշարած Զնահյուսի հետևանքների դեմ։ Սարսափելի իրավիճակ էր, ժողովուրդ ջան, առավել եւս, որ կասկածներ կային, որ ձյան տակ կարող են մնացած լինել մեքենաներ ու մարդիկ։ Ճանապարհը լրի փակ է։ Մի քանի մետր կլին խորությունը մոտավորապես։ 10 մետր, 8-ից 10 մետր։ Հենա, տեսնում եք, տրոսը ինչքան խորացնում են գնումը։ Փրկարարների նախնական տվյալներով որոշ հատվածներում ձյան բարձրությունը կազմում էր ուշադրություն 8-ից 12 մետր։ Պատկերացրիք, ես էլ չէի պատկերացնում, ավելի շուտ չէի ուզում պատկերացնել, քանի որ չէր բացառվում, որ տակը մարդ կա։ Միայն տևական որոնողական աշխատանքների արդյունքում հնարավոր եղավ այդ վարկածը մերժել։ Ինչև է, Ստեփանավանի թունելի մոտ այս երկու դեպքերը վկայում են, որ իրոք նման մարդ տասնամյակներ շարունակ չի եղել, իսկ որոշ ճանշիններ ոնց պորտաբույծ եղել են, այդպես էլ մնացել են։ Հետաքրքիր է, էլի, այս վերահսկողները ինչի են ջուրները բերանները հավաքում ու նստում, ինչի չեն պատժում իրենց գործի մեջ թերացողներին։ Ասում եմ, կարող է այդ քաղաքացիները ճիշտ էին, երբ ասում են, որ սրանք կարող է ներքին ախ ու հաշիվներ ունեն։ Ամեն դեպքում երկնային դատարանն էլ կա, որին վաղ թե ուշ մեղավորները պատասխան են տալու։ Իսկ որպեսի շատ հրոտեսական ավարտ ունենա այս երկու դեպքը, առաջարկում եմ դիտել, թե ինչ կերպ բնական կատակլիզմը սեպական մաշկի վրա զգաց ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ վաշտի հրամանատարը։ Բնական աղետից անցնենք մարդու ձեռքի գործին։ Արտաշատում երևի չի գտնվի մեկը, ով լսած չլինի Հովանես Ղազարյանի, առավելապես հայտի Գազի Հովոյի մասին։ Տարիներ առաջ մեծ անուն ուներ այս քաղաքում, եթե հիշում եք, ժամանակին տեղեկացրել էինք նրա ու նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի հակասությունների մասին, որոնք պարբերաբար ուժային ուպակովկա էին ունենում։ Ժամանակները փոխվեցին, բայց մարդիկ դժվարությամբ են փոխվում, թեկուզ եթե գիտեն էլ, որ դրա արդյունքում կարող են հայտնվել, ասենք, հիվանդանոցում։
Եթե երկրի ոստիկանության պետի առաջին տեղակալն է նաև դեպքի վայրում, նշանակում է, որ իրոք գազի հովոն վերջին մարդը չի արտաշատում, կամ էլ մտածել են, թե բարձրաստիճաններին նախկին հակասությունների շարունակությունն է, ու դրա համար են եկել անձամբ հասկանալու, թե ինչ է իրականում տեղի ունեցել արտաշատի դրամատիկական թատրոնի մոտ, և ով է հովոյի պարանոցի, որովայնի և մարմնի տարբեր հատվածներին մի քանի կրակոց արձակել։ Դուժացից ինչ-որ բան ակնկալելը զուր էր, քանի որ ծանր վիճակում հիվանդանում ուստի տակ հետքերով հանցագործությունը բացահայտելու համար իրավապաները պետք է ապավինեին սեփական ուժերին ու դրանք արդյունք տվեցին։ Մեր տեղեկություններով իրավապաները պարզել են, որ գազի հովոյի վրա կրակողը մայրաքաղաքի Շենգավիթ համայնքի բնակիչ է, որի հետ տուժածը մի քանի օր առաջ խնդիրներ է ունեցել, կապված միաննշան պատահարի հետ։ Նախաքնության շահերից ելնելով շատ մանրամասներ չենք հայտնի, միայն նշենք, որ մի կաթիլ մեղրի պատմություն է եղել, որից հետո վերջինս մի քանի օր հետևել է հովոյի շարժին ու փաստորեն օգտագործել է հարմար պահը ու կրակել։ Ավելացնեմ, որ իրավապաները դեպքի վայրում հայտնաբերեցին ատրճանակից կրակված 4 պարկուչ, 1 գնդակ և առնանման հետքեր։ Այս արյունից դու 3-ից։ Դի պարկուչ է, չէ՞։ Պարկուչ է։ Ադե ծնող լինելը խաղուպար չի էլի, դրան պետք է հասնել, այդ կոչումը պետք է վաստակել, ու ամեն երեխայատեր չէ, որ իրավունք ունի ծնող կոչվել, ասացեք խնդրեմ, ասենք ինչ գործ ունի անչափասը մեքենայի ղեկին, այն էլ գիշերը ժամը 3-ի սահմաններում, եթե ծնողը քնած է, ինքն էլ ծածուկ դուրս է եկել ու առևանգել հոր մեքենան, վատ է, եթե հերն ու մերը տեղյակ են եղել, ավելի վատ է։ Մի խոսքով, Երևանի Վահագն Դավթյան փողոցում կատարվածի միակ պատասխանատուն այս Մերսեդեսի ղեկին նստած անչափահասի ծնողներն են եղել։ Ասեք, որ շատ անդուր տեսարան է, դեպքի վայրում հասկացանք, որ մինչ այս վիճակին հասնելը, Մերսեդեսը բախվել է մայթ եզրի բազալտե քարին, այնուհետև երկաթե ճաղավանդակների պատին, որից հետո դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, և ինչպես տեսնում եք, բախվել Վահագն Դավթյան 27 հասեի տան պատին ու մետաղե ճաղավանդակին։ Իսկ եթե ասեմ, որ կիսով չափ համամիտ եմ դեպքի վայրում հավաքված մի քանիսի այն կարծիքին, որ չեմ բացառել նաև անչափահասի խմած լինելը, շատ կզարմանաք։ Գիտեմ, որ ոչ, եթե ունակա գիշերվա միլիոնին առանց վարորդական իրավունքի վկայական ունենալու նստել մեքենայի ղեկին, ամեն ինչ էլ սպասելի է։ Մի քանի օրեն տարի հիվանդանոց։ Հա, ճիշտ լսեցիք, անչափահասը մենակ չի եղել մեքենայում, իրա նման մեկն էլ է եղել, որոնց վրա այս ու հարևան տների բնակիչները չեն զայրացել, ընդհակառակը առաջին օգնությունն են ցուցաբերել, որից հետո արագ հասած փրկարարները նրանց դուրս են բերել մեքենայից ու մոտեցրել շտաբօգնության մեքենային։ Մի խոսքով, օպերատիվ ծառայությունները հոգ են տարել երեխաների մասին, մինչդեռ եթե նրանց ծնողները ժամանակին հոգ տանեին իրենց երեխաների մասին, նման իրավիճակ չէր ստեղծվի։ Երորդ Մերսեդեսն եմ նկարել։ Այսօր երկու հատ նկարեմ, բայց ռայոնում։ Չէ լինի, չէ, որ այսօրվա տեսանյութը առանց ողբերգության լիներ։ Ցավոք, մերվել ենք արդեն այս դառը իրողության հետ, ու որպես տեսանյութի վերջաբան ներկայացնում ենք Երևան-Գյումրի ճանապարհի 78-րդ կիլոմետրին կատարվածը։ Վթարված Ֆոլքսվագենի Օպելի վիճակից թերևս հասկանում եք, որ առանց զոհի հնարավոր չէր։ Ժողովուրդ Միվարքյան հետ կոշիկները հելած։ Ահա հենա ցուցանակախառը շուրա եկել։ Հոգնել եմ արդեն այս ճանապարհի արգելապատնեշներ, կողքն էլ ջարդած մեքենաներ նկարելուց։ Քարե այս պահապանները իրականում իսկական պատուհաս են դարձել վարորդների համար։ Կարծես Ֆորդ Բոյարի մեջի խոչընդոտներից լինեն։ Նայում էի մեքենաներին ու փորձում էի հասկանալ, թե ինչ է իրականում տեղի ունեցել, սակայն դրանց վիճակը այնպիսին էր, որ չէր էլ հասկանում։ Մի զոհ, մի վիրավոր։ Մինչև այս դաժան վիճակագրությունը բարձրացնելը, գիտենք միայն, թե երկու հոգու մարմնական վնասվածներով տեղափոխել են Թալինի հիվանդանոց։ Նրանցից մեկին փրկարարները մի կերպ էին դուրս բերել մեքենայից ու թերևս այս Ֆոլքսվագենից, որից ֆտարն էր միայն մնացել, բայց արի ու տես, որ մինչ քնիչները փորձում էին հասկանալ, թե ինչ է իրականում տեղի ունեցել, ոստիկանության Թալինի բաժին հիվանդանոցից ազանգ է ստացվում, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Զգոն եղեք, հարգելի վարորդներ, հույսը դրեք միայն ձեր վրա, այս իրավասունները կարծես միտք չունեն, այս ճանապարհը կարգի բերեն։ Գագիկ Շամշյան, Սուրանքյուն։